all the topics were really great. They kind of focused on a wide variety of aspects that I wanted to listen to. I think the most interesting for me was the fact that some of the hands-on experience of some of the panelists that were talking about how they were helping and maybe how they needed, more help in those areas. Also, for me, it was very interesting to hear the panelists speak about, the arbitration and the court system and how they could help each other. Հիմնականում խոսել ենք այն մասին, թե ինչ օրենսդրական բարեփոխումներ են տեղի ունեցել երկրում վերջին տարիներին եւ որոնց շրջանակում հնարավոր ներգրավել մեր սփյուռքի հայրենակիցների ներուժը։ Բնականաբար արբիտրաժի եւ հաշտարարության հայաստանյան կենտրոնը այդ համագործակցության երևի լավագույն օրինակներից մեկն է, քանի որ մեր համահիմնադիրներն են հանդիսանում ինչպես ներպետական մարմիններ, այնպես էլ մեր սփյուռքի գործընկերները, ABA-ը, AGB-ուն եւ օրենսդրության զարգացման հիմնադրամը։ Ամենահակիրճ ձևով, եթե արտահայտեմ նպատակը, ապա դա մեր համազգային գիտական ներուժը հնարավորինս ավելի խորապես եւ ավելի լայնորեն ներգրավել մեր ընդհանուր գործին, մեր պետականաշինության գործին, մեր հաջողության մաս դարձնել։ Մենք միայն մեր ապագան, մեր տնտեսական զարգացումը, մեր դեմոգրաֆիկ զարգացումը, մեր հասարակարգի կրթության մակարդակի զարգացումը կարող ենք հիմնել արդար իրավական համակարգի վրա, որը կբերի եւ տնտեսական զարգացման եւ հարստացման, որը կբերի նաեւ պաշտպանունակության հնարավորությունների աճին։ Մեր իրավաբանախումբը աշխարհի 27 կարծեմ երկրից է եկել այստեղ եւ այդ 27 երկրից ամենալավ մասերը պետք է իրանց օրենքներից բերենք մենք Հայաստան մի օր շուտ զարգացնենք մեր օրենքները։ Իմ կարծիքով եթե համեմատենք Հայաստանի ու Բրազիլիայի իրավաբանական համագարկը, Հայաստանի համագարկը ոչ մի բանով չի զիջում։ Հարցը այն է, որ մենք պիտի օգտվենք ավելի շատ մեր դրսի իրավաբանական համագարկից ու մեր հայ իրավաբաններից։ Մենք Ռուսաստանում ստեղծել ենք Ассамблей армянских юристов, որը օգնություն է ցուցաբերում մեր հայերին, ով որ դժվար պայմաններում է գտնվել Ռուսաստանի դաշնության, նաև Հայաստանում էլ։ Ռուսաստանի 56 քաղաքներում ունենք մասնաճյուղեր, արդեն մոտ 700 անդամ ունենք հայ իրավաբաններ Ռուսաստանից, ովքեր ներգրաված են մեր կառույցում։ Մենք սերտ համագործակցում ենք հայ իրավաբանների հետ ամբողջ աշխարհում, այսօր ովքեր ներկա են բոլորի հետ վաղուց կապերը հաստատել ենք եւ փորձում ենք բոլորս պիտանի լինենք մեր երկրում։ I think Armenian lawyers from the diaspora have a great international expertise from what I've noticed. All of us have been working in international legal issues, international criminal issues, even prior to this situation. There are experts in genocide, I am myself in that, or international crimes in general, crimes against humanity, war crimes. So I think Armenia can benefit from that incredible expertise that the diaspora has in this field, but in many others. The previous panel 2 hours was on arbitration, and there's great diaspora lawyers working on issues of arbitration and mediation as well. We have so many experts from the diaspora, so many knowledge, so we have to gather this in order to build up the strategy, because this is how a strategy is built up, long term and short term. So this is the one perspective. The other one is to say, with what kind of mindset do we go inside such a negotiation? How do we present ourselves? Because I mean, Armenia always has this kind of, we are the weak ones. So if you have the best strategy, but you go into negotiation, you think, I won't win because I'm the victim. You will not win the battle. You will lose, because everything in the inside of you is like going against. We won't achieve what we want. So the mindset and the narrative we are talking to ourselves is, I would say, maybe 60% of the strategy. Պանելային ատխոսակցությունների ժամանակ եզրակացության եկանք, որ համատեղ կարելի է
որոշ սփյուռքի ներկայացուցիչ գրասենյակի եւ արդարադատության գրասենյակի հետ կապնված յուրահատուկ խումբ ստեղծել, որը որ կարող է մեկնաբանումների հետ վերաբերյալ եւ մնացած իրավական քայլերի հետ կապնված գործընթացը ավելի զարգացնել։ Ամերիկայի Միացյալ Նահանգների հայրենական միությունը ունի հիանալի մասնագետներ բոլոր ճյուղերում իրավաբանական եւ սպասում են եւ պատրաստ են ամեն կերպ աջակցել Հայաստանին ոչ թե մենակ ինստիտուցիոնալ կապ ստեղծենք, այլ ունենանք ինստիտուցիոնալ կերպ նույնիսկ ուսումնական դասընթացներ թե համալսարաններում, թե իրավաբանական ոլորտում, թե ակադեմիայում, թե դատավորների համար, որ այդ կապը շարունակվի, ուսումը շարունակվի, որովհետև շատ մասնագիտական էքսպերտիզներ ունենք Սփյուռքում, բայց պետք է այդ էքսպերտիզները բերենք Հայաստան եւ օգտագործենք, որպեսզի մենք ուսուցանենք մեր հետագա իրավաբաններին, փաստաբաններին, դատախազներին, դատավորներին Հայաստանի Հանրապետությունում։ Мною разработана очень интересная схема по образовательно-просветительной деятельности, поскольку противодействие коррупции осуществляется правоохранительными органами, то есть полицией и иными органами полномочными. Но я задаю этот вопрос именно образовательно-просветительной деятельности, то есть образование и формирование разума у нации, так можно назвать, чтобы люди понимали, что борьба с коррупцией – это хирургия правовая, и образование и просвещение – это профилактика, терапия правовая. Մենք փորձում ենք ստեղծել այն միջավայրը, որը կնպաստի մեր ստարտափ, արդեն կայացած բիզնեսների, ակադեմիական շրջանակների եւ նաեւ ընդհանուր պետության տնտեսությանը զարգանալ եւ ապահովել այդ ապագա զարգացումը ներկայումս տեղի ունենալիք ներդրումների միջոցով։ Սա միջազգային համագործակցություն է տարբեր երկրների մասնագետների միջև, նաեւ եւ ամենակարևորը հայաստանյան մեր գործընկերների հետ։ Իրավական անվտանգության պարագայում անհրաժեշտ է որպեսզի մենք որպես տարբեր երկրներից եկող իրավաբաններ, որոնք հասկանում են թե ներքին հայկական իրավական համակարգը, թե հասկանում են այն որոշ խնդիրները, որոնց մենք առնչվում ենք ներկայությամբ, այդ թվում նաև մենք հասկանում ենք մեր ազգային իրավական համակարգերը տարբեր յուրիսդիկցիաներում, կարողանանք այդ ամենը օգտագործել, որովհետև իրավաբանի հիմնական գործիքը դա օրենքն է, եւ քանի որ մենք որպես մասնագետներ տարբեր երկրներից, մենք գիտենք նաև տեղական իրավական համակարգը ինչպես է գործում եւ ինչպես կարող է այդ իրավական համակարգը օգտագործվել, ինչպես կարող է դա գործիք հանդիսանալ տարբեր նպատակներով։ Եվ երկրորդը առարկայական թեման, դա իհարկե միջազգային իրավունքի ինստրումենտներից եւ գործիքներից օգտվելն է։ Շատ կարևոր է, որպեսզի մեր սփյուռքահայ գործընկերները, իրավաբանները պրոֆեսիոնալ մակարդակով կարողանան ցույց տալ, որ Լեռնային Ղարաբաղում էթնիկ հայերը ենթարկվել են վատ վերաբերմունքի տարբեր ձևերի դրսևորումների եւ վատ վերաբերմունքի տարբեր ձևերի զոհ են դարձել։ Կարող է լինել այն, որպեսզի նաև համատեղ ուժերով հնարավոր լինի փաստահավաք որոշակի գործունեություն ծավալել եւ այս փաստահավաք աշխատանքների համատեքստում բնականաբար կարող են ներգրավվել նաև սփյուռքահայ մեր իրավաբանները, գործընկերները, բացի արդեն եղած տեղեկատվությունը պրոֆեսիոնալ մակարդակով տարբեր հարթակներում հասանելի դարձնելու։ Բավականին այդ ակտիվությունը ցույց տվեց նաև այն հանգամանքը, որ շահագրգռված են եւ Սփյուռքի մեր հայրենակիցները եւ պետության համապատասխան գործադիր, օրենսդիր եւ դատական իշխանության ներկայացուցիչները, որոնք այդ պանելային քննարկմանը ներկա էին, շահագրգիռ էին այդ համագործակցությունը իրական դարձնել եւ իրապես նպաստելի դարձնել Հայաստանի Հանրապետության իրավական համակարգի բարեփոխումների շրջանակում։ Եվ իրավաբանների այն ասոցիացիաները, որոնք կստեղծվեին հայ իրավաբանների ասոցիացիաները Սփյուռքում, միանշանակ առավել ծանրակշիռ ազդեցություն կարող էին ունենալ Հայաստանի Հանրապետության պետական իշխանության մարմինների հետ համագործակցությունը առավել արդյունավետ դարձնելու առումով։
այն, որ Հայաստանը բավականին բաց հասարակություն է եւ այդ բաց հասարակություններով հանդերձ մենք պատրաստ ենք ցանկացած տեսակի ներգրավմանը։ Իհարկե այդ ներգրավումը պետք է հարգի Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը, ստացած միջազգային պարտավորություն եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը։ Այս մենք բաց ենք բոլոր մակարդակներում, բաց ենք իշխանության բոլոր ճյուղերի մակարդակներում եւ ընդհանրապես մենք սփյուռքայնությանը դիտարկում ենք դա որպես հայ ժողովրդի դեսպաներ օտար երկրներում եւ մենք մշտապես ողջունում ենք նրանց գործունեությունը։ Սփյուռքը կառավարության հետ կարող ենք համագործակցելու այս արդեն գոյություն ունեցող իդրաֆտ արտակի օգտագործելու եւ նաեւ նոր տապանցիկ եւ օգտակար միջոցներում խուսափել այս դեպքեր եւ օրենքները անարդար արդյունքներ բերելու են կամ մանիպուլացնելու են։ Հատկապես իրավաբանները իրավունք չունեն քնած դժգոհու դերում լինելու։ Եվ այդ արտնացումը շատ կարևոր է, որտեղ մասնակցելու ուրիշ է, լսելու ուրիշ է, ծափահարելու ուրիշ է, ուրախանալը եւ համաձայնվելու ուրիշ է, բայց գործելը լրիվ ուրիշ։ Մենք պետք է միաբանենք մեր նպատակը, ազգային շահը, որն է մեր ազգային շահը, պահպանել Հայաստանը, եթե կարող ենք սկսել մտածել, թե ինչպես կարող ենք մեր ունեցածը, որ կորցրել ենք, եթե կարող ենք հետ բերել, եթե չէ գոնե պահպանենք ինչ որ ունեցել ենք, եւ երրորդը, եթե ունենք ուժը պետք է միշտ օգտագործել։